Ոչ։ Արաբկիրի 4.20 ընտրատեղամասի հանձնաժողովի հականդամն ու վստահված անձը պնդում են, որ նախագահ Կոլյա Մոսինյանը քվեաթերթիկների հաշվարկից հետո արձանագրված պատկերը գլխի վայր շուռ է տվել 161-ոն դարձնելով 977. Հանձնաժողովի անդամ Ալիտա Սարդարյանի խոսքով հաշվարկից ու արձանագրություն կազմելուց հետո նախագահը հրաժարվել է ստորագրել փաստաթուղթն ու սկսել է նորը կազմել։ Որ ինքը նորից էր գրում, եկեք ստորագրեք, ասես ինչ ես գրում, անն ասես թվերն մեծացում։ Ուրեմն 161-ը դարձրել էր 900, չգիտեմ ինչքան, 77։ Ասում էր, եկեք ստորագրեք, ես այդ թղթերը վերցրեցի, թույլ չտվեցի, որ դա շարունակի ու դնի պարկի մեջ, ու դուրս եկա, ինքը հետևից եկավ, ինձ խեղտում էր, հարցակվել էր վրաս, ինքը բավականին լիքը խեղտում էր ինձ, որ ձեռքից ստրեցներ, իմ արձանագրությունը պատռեց, ոստիկանները իբր թե միջամտեցին, ու ես անմիջապես հասկացա դրանից առաջ, որ ոստիկանապետի տեղակալը եկավ, Մկոյանը, եկավ իրեն հետ իր աշխատակիցը և այստեղի ոստիկանները, ես հասկացա, որ այստեղ ինչ-որ բան կատարվելու է։ Հակ վստահված անձանիթով Մասյանը հեռախոսով փորձել է նկարահանել կատարվածը, պնդում է ոստիկաններն անօրինականությունը կանխելու փոխարեն աջակցել են դրան։ Ոստիկանները իրենք ոչ մի բան չէին նախաձեռնում, իրանք, ես որ իրանց ասեցին մեզ առանց քաղվածք ու օրինակ տրամադրելու իրանք տանում են, ասես դա մեր պրոբլեմը չի, մենք ընդամենը ուղեկցում ենք պարկը և անվտանգ պետք է ներկայացնենք, բացի այդ, որ ավտոյի դիմացին կանգնել չենք թողում իրանք գնային, ոստիկանները մեզ քաշքշեցին ու դիմացից հեռացրեցին։ Նույն ընտրատեղամասի հանձնաժողովի նախագահ Կոլյա Մոսինյանը մինչդեռ հերքում է իր հասցեին հնչող մեղադրանքը։ Իրանք դաժե չեն ստորագրել, որտեղ հրաժարվում են ստորագրելուց թե ինչից, ասենք մի հատ հիստերիկայի մեջ ենք ամ բոլորը, ինձ հետո որ չէ ստորագրել, ու չհասկացանք ինչ հեղավ իրանց հետ։ Ես էլ եմ ասում, իրանք մի հատ անհասկանալի հիստերիկայի մեջ ենք ու խառնաշփոթ եղավ, ոչ մի չստորագրեց։ Թիվ 4 ընտրատարածքային հանձնաժողովի նախագահ Տիգրան Բաղդասարյանը հաստատում է 4.20 ընտրատեղամասի քվեաթուղթն արձանագրությունն ուշացած են տեղ ասել։ Հանձնաժողովի անդամներից հարց ա եղել թե քսենց ուշանում, որ մեքենայի խափանման հետ կապված պատասխան ենք ստացել։ Ուրիշ ոչ մի իր այդ հեռախոսով չէին կարող կապնում, էինք որ իմանանք թե քիա ուշանում, որտեղ անհասանելի էր։ Հանձնաժողովի հականդամն ու վստահված անձը բողոք դիմում են ներկայացրել վերահաշվարկի պահանջով։ Ընտրատարածքային հանձնաժողովի նախագահը, սակայն, առայժմ չի շտապում ասել, կբացվի արդյոք վիճահարույց այդ ընտրատեղամասի քվեաթերթիկների պարկը, թե ոչ։ Ընթացքը հետո պարզ կլինի։ Հակ պատգամավոր Արամ Մանուկյանը դեպքի առնչությամբ Արաբկիրի ոստիկանություն է դիմել, այստեղից ազատությանը փոխանցեցին, թե առայժմ քննություն է ընթանում, այլ մանրամասներ չեն հաղորդվում։